Կարևոր է նշել, որ համաձայնեցված տեքստում կա դրույթ, որով ստեղծվում է երկկողմ հանձնաժողով, զբաղվելու մնացած բոլոր հարցերով, այդ թվում պայմանագրի առանձին դրույթների մեկնաբանության խնդիրներով, ինչպես նաև այլ հնարավոր հարցերով։ Discussion of many other possible issues. And again, it's a matter of a decision, it's a matter of an approach. Այստեղ կարևոր է ընտրությունը։ Ինչ ենք մենք, որպես արտաքին գործերի նախարարներ, առաջարկում մեր հասարակություններին։ Suggest to our societies, what are we as countries suggest to the region, to the world? Is that digging again into the past or building Խոսքը վերաբերում է անցյալին, թե ապագայի համատեղ կառուցմանը, մեր քաղաքացիների բարօրության համար։ So we are confident that we have all the preconditions. Մենք վստահ ենք, որ ունենք բոլոր անհրաժեշտ նախադրյալները պայմանագիրը ստորագրելու։ To start a new stage of dialogue and new level. Երկխոսության նոր փուլ սկսելու եւ խաղաղ ու բարգավաճ հարաբերությունների նոր դարաշրջան բացելու համար, նախ եւ առաջ հարավային Կովկասում եւ ավելի լայն տարածաշրջանում։ Սա է մեր մոտեցումը։ Minister Bayramov spoke about very concrete conditions or preconditions. You know, the Minsk structures. We have expressed several times our readiness. Հարցին թե արդյոք մենք պատրաստ ենք լուծարել ԵԱՀԿ, Մինսկի խմբին առնչվող կառույցները, մեր պատասխանը հստակ է։ Այո, այդ կառույցները կարող են լուծարվել միայն այն ժամանակ, երբ հակամարտություն չլինի։ So this is an interesting question. Հարց է, հիմա մենք հակամարտություն ունենք։ Ոչ, փաստաթղթային առումով խաղաղության պայմանագիր դեռ չկա։ On the papers, we don't have an agreement on establishment of peace and interstate relations signed and ratified. So we can continue to philosophize on this issue, but the solution for us, at least for us, is obvious. We should sign the agreement, put. Բայց եթե մենք ստորագրենք պայմանագիրը, հնարավոր կլինի նույն օրը ստորագրել մեկ այլ փաստաթուղթ ԵԱՀԿ-ին դիմելով Մինսկի խմբի լուծարման հարցով եւ միաժամանակ սկսել հանձնաժողովի աշխատանքը։ And I'm not even saying which document should be the first. Let's sign the peace treaty. Let's sign a joint application to OSCE. Չկա առաջնահերթություն, որ փաստաթուղթն առաջինը ստորագրվի։ Let's establish the bilateral commission which I just was talking about and start discussion of all possible questions. Minister Bayramov spoke also about the constitution of Armenia. Նախարար Պարամովն անդրադարձավ Հայաստանի սահմանադրությանը։ Եթե անկեղծ լինեմ, մենք նույնպես ունենք մտահոգություններ Ադրբեջանի սահմանադրության վերաբերյալ։ We are not saying this just to have the in the principle of mirroring the issues. We are not saying this to have an equal condition or concern. I can explain. The Constitution of Republic of Armenia makes a reference to the Act of Independence, the document. Հայաստանի սահմանադրությունը հղում է անում անկախության հռչակագրին, որը փաստում է, որ Հայաստանը իրավահաջորդն է։ And we all know that the first Azerbaijani Republic. Բայց Ադրբեջանի առաջին հանրապետությունն իր անկախության ժամանակ հայտարարում էր շատ ավելի մեծ տարածքների նկատմամբ իրավասություն, այդ թվում ներկայիս Հայաստանի տարածքի շուրջ 60%-ը։ Current sovereign Armenian territories. So again, it's a matter of approach. From which end are we beginning? Are we going to have all answers to all possible questions and only then establish relations? Կրկին հարց է, ինչ ուղի ենք ընտրում։ Արդյոք նախ ուզում ենք պատասխանել բոլոր հարցերին եւ միայն դրանից հետո սկսել հարաբերություններ, թե հիմք ենք ընդունում արդեն համաձայնեցվածը։ Չմոռանանք, մենք ունենք աննախադեպ իրավիճակ։ Հայաստանը եւ Ադրբեջանը համաձայնել են ճանաչել միմյանց տարածքային ամբողջականությունը, ԽՍՀՄ փլուզման պահին գործող սահմաններով։ Within borders which existed by the time at the moment of the dissolution of Soviet Union. This sentence answers to so many questions and so many concerns. Are we going to build on this, or we are going to undermine this
very tangible historic accomplishment and then bring another issue to the table of negotiations, another issue. It could become a never-ending process. Are we focusing on future or on the past? This is the conclusion. So, Minister Mիրզոյանի, it sounds like you want the agreement to be signed and the issues to be ironed out at a later date. But we heard Minister Bayramov mention that constitutional change that you just addressed, in which the Armenian constitution currently states that Karabakh is a part of Armenia. Do you acknowledge that that might be a concern for Baku? Thank you very much for this issue. So I'm Շնորհակալություն հարցի համար։ Պաշտոնապես հայտարարում եմ եւ մեր սահմանադրությունը բաց փաստաթուղթ է։ Կարող եք ստուգել։ and correct me if I'm mistaken, but I assure you I'm not mistaken. There is nothing in the Constitution of Republic of Armenia Որ Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ չկա որևէ հոդված, որտեղ ասվում է, որ Ղարաբաղը հանդիսանում է Հայաստանի մաս։ In the contrary, I said that we Թակարակը, ես նույնիսկ նշել եմ, որ մենք նույնպես ունենք մտահոգություններ Ադրբեջանի սահմանադրության առնչությամբ, բայց շարունակաբար չենք շեշտում այդ հարցը։ Ինչու՞, որովհետև նույն այդ խաղաղության պայմանագրում մենք ունենք մի դրույթ, որտեղ հստակ ամրագրվում է կողմերի տարածքային ամբողջականության ճանաչումը փոխադարձաբար our respective territorial integrities in a way which is fully acceptable for you and for us as well, because we agreed on that. And also we have a provision saying that ինչպես նաև մի դրույթ, can refer to their internal որ երկու կողմերն էլ չեն կարող խվում կատարել իրենց ներքին օրենսդրությանը պայմանագրի չկատարումը արդարացնելու համար։ I mean, it's really covered, and the shortest way to Այսինքն այդ հարցը փակված է, cover all possible եւ ամենակարճ ճանապարհը բոլոր խնդիրները լուծելու համար դա ստորագրելն ու վավերացնելն է։ of this agreement. Okay, Minister Bayramov, you've just heard the response there from Պարոն Բայրամով, ապենա լսեցիք ձեր հայ գործընկերոջ պատասխանը։ Ընդունում եք, որ գուցե կարելի է ստորագրել պայմանագիրը եւ դրանից հետո լուծել կողմերից ցանկացածի հնարավոր վերապահումները։ Actually, there are two fundamental problems. Իրականում երկու հիմնական խնդիր կա նախարարի խոսքի հետ կապված։ First of all, Նախ նախարարն ասաց, որ Հայաստանի սահմանադրությունում Ադրբեջանի տարածքի մասին որևէ հիշատակում չկա։ and in just I want to clarify because I don't want to play with words, but Ես ուզում եմ հստակեցնել, չեմ ցանկանում խաղալ բառերով, բայց կա Հայաստանի անկախության հռչակագիր, որտեղ խոսվում է Հայաստանի Հանրապետության ու Ղարաբաղի միավորման մասին։ and Armenian constitution makes a reference to the act of independence, and based on these, let's say, pieces of legislation, I mean the fundamental norms of the Armenian legislation, which is the constitution, many Իմ կընդունելով այդ փաստաթուղթը, ինչը հանդիսանում է հիմնական իրավական ակտ, վերջին 30 տարում ընդունվել են բազմաթիվ ստորադաս օրենքներ եւ որոշումներ, որոնք հաստատում են նույն նարատիվը։ Talking about the specifics of the peace agreement. In reality, yes, peace agreement address many issues. Հիմա ինչ վերաբերում է խաղաղության պայմանագրին, հայտնի է, որ անկախ նրանից, թե ինչ ներառես պայմանագրում, քանի որ այն հանդիսանալու է Հայաստանի միջազգային պարտավորությունների մաս։ Will prevail over your domestic legislation. Այն նախնականորեն գերակայելու է ներքին օրենսդրությանը, բայց ոչ պարտադիր կերպով երկրի սահմանադրությանը կամ հանրաքվեի միջոցով ամրագրված դրույթներին։ Will only, focus on a peace agreement without resolving the situation with constitution. It means that from day one, peace agreement will be null and void because it will be contradictory to the main law of the country, which is not the case. Another thing, what Azerbaijan is saying, this is from legal standpoint, from let's say strategical. Եթե կան հակասություններ սահմանադրության հետ, ապա այն իրավական տեսանկյունից կարող է համարվել անվավեր։ Always, let's say, the narrative, it was the fundament of Armenian legislation. This is also important just to understand Քաղաքական եւ ռազմավարական տեսանկյունից էլ սա կարևոր հարց է։ how they consider this, whether this, the population is ready. Քանի որ վերաբերում է Հայաստանի ժողովրդի եւ հանրության դիրքորոշմանը, արդյոք պատրաստ են նրանք հրաժարվել տարածքային հավակնություններից իրենց հարևանի նկատմամբ։ New
Եվ սա նոր նախապայման չի Ադրբեջանի կողմից։ Մենք այն բարձրաձայնում ենք արդեն 2 տարուց ավելի։ 2023 թվական մայիսին ԱՄՆ-ում մեր հանդիպումներից մեկի ժամանակ մենք պաշտոնական փաստաթուղթ ենք ներկայացրել Հայաստանի մեր գործընկերներին։ But verbally we discussed this even before. Եվ մինչ այդ էլ բանավոր վեվև դիսկուստ այդ հարցը։ Դրան զուգահեռ սա ոչ մի արտասովոր բան չէ։ Another important element, so what we are saying, this is not something extraordinary in the modern history of other countries. Even if we look to the European continent, there are a number of cases when because of Նույնիսկ Եվրոպայի մայրցամաքում կան դեպքեր, երբ նմանատիպ հիմնախնդիրների պատճառով որոշ երկրներ անց են կացրել հանրաքվեներ եւ փոփոխություններ արել իրենց սահմանադրություններում։ So there is nothing extraordinary or let's say maximalistic. Այսպիսով, այստեղ չկա ոչինչ արտարոց կամ մաքսիմալիստական Ադրբեջանի կողմից։ To the last argument from Ինչ վերաբերում է նախարարի այն պնդմանը, որ Հայաստանը նույնպես ունի նման մտահոգություններ Ադրբեջանի սահմանադրության նկատմամբ, նախ ասեմ, որ դա չի համապատասխանում իրականությանը։ First of all, it does not represent the reality. Azerbaijani constitution does not contain any Որովհետև Ադրբեջանի սահմանադրությունում որևէ հիշատակում չկա այն տարածքների մասին, որոնք այժմ կազմված են Հայաստանի Հանրապետության մեջ։ Կարծում եմ մեր հայկական գործընկերները շատ լավ գիտեն դա, այլապես նրանք վաղուց բարձրացրած կլինեին այդ հարցը։ Բացի այդ, թե Հայաստանի, թե Ադրբեջանի, թե Թուրքիայի եւ այլ երկրների իրավական համակարգերը մոտավորապես նման են։ You cannot enter into international agreements if they are contradictory to the constitution of the country. Չես կարող ստորագրել միջազգային պայմանագիր, եթե այն բացահայտորեն հակասում է սահմանադրությանը։ Եթե հայկական կողմը իրոք համոզված լիներ, որ Ադրբեջանի սահմանադրությունը տարածքային հավակնություն է դրսևորում Հայաստանի նկատմամբ, ապա խաղաղության պայմանագիրը ստորագրելով հարցը չէր լուծվի։ And they just ignore this fact because this is really strange. Because if you believe that the constitution of the other country has a territorial claim to your country, then you only pretend that you are signing, let's say, peace agreement which will handle this situation because it will be open. Because no international agreement Որևէ միջազգային պայմանագիր չի կարող ուղղակիորեն չեղարկել սահմանադրական դրույթը։ constitution. So, Minister Mիրզոյան, before I get George's perspective on this, is your government willing to consider Արդյոք ձեր կառավարությունը պատրաստ է սահմանադրական հնարավոր փոփոխությունների։ Once again, thank you for this opportunity to reply to my colleague's remark. Կրկին շնորհակալություն պատասխանելու հնարավորություն տրամադրելու համար։ To our distinguished Ես կարծում եի, որ դուք անմիջապես հարց կհղեիք մեր հարգելի վրացի գործընկերոջը, բայց պետք է պատասխանեմ։ If we go into legal or if you want legalistic details, then Եթե մտնենք իրավաբանական կամ իրավակենտրոն մանրամասների մեջ, nation. ապա շատ կարճ կասեմ։ Indeed, there is a reference in our Այո, մեր սահմանադրությունում կա հղում անկախության հռչակագրին նախաբանում կամ տեքստի որևէ մասում, but legally բայց գործնական իրավական ուժ ունեն միայն այն դրույթները, որոնք բառացիորեն մեջբերված են սահմանադրության հիմնական հատվածում։ significance and are imperative only those that are literally quoted in the text in the body of constitution. That sentence about which our colleagues from Azerbaijan Այն նախադասությունը, որի շուրջ մեր ադրբեջանցի գործընկերները մտահոգություն ունեն, մեջբերված չէ մեր սահմանադրությունում։